Եթերում ազատ լուրերն է, ես Լուսինե Զարայլյանն եմ, բարև ձեզ։ ԵՀԿ Մինսկի խմբի ռուսհամանախագահի Իգոր Խովաևը ժամանել է Հայաստան։ Նա Երևանում հանդիպել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ։ Զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման առնչվող հարցերի լայն շրջանակ։ Ընդգծելով ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության Հովանու ներքո խաղաղ գործընթացի վերսկսման կարևորությունը։ Արարատ Միրզոյանը հայկական կողմի աջակցությունն է հայտնել 44-օրյա պատերազմից հետո ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության տեղ հայտարարություններին, որտեղ ընդգծված է հանրահայտ սկզբունքների և տարերի հիման վրա հակամարտության տևական և կայուն կարգավորման անհրաժեշտությունը։ Նախարարը շեշտել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական պատանդների շուտափույթ և անվերապահ հայրենադարձման անհրաժեշտությունը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը սեպտեմբերի 6-ից 9 աշխատանքային երրորդի այցով մասնակցելու է Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում կայանալիք խորհրդարանների նախագաների 5-րդ համաշխարհային համաժողովին և ահաբեկչության դեմ պայքարի առաջին գլոբալ խորհրդարանական գագաթնաժողովին։ Համաժողովի աշխատանքները պաշտոնապես մեկնարկելու են սեպտեմբերի 7-ին։ Ալեն Սիմոնյանը ելույթ կունենա սեպտեմբերի 9-ին կայանալիք ահաբեկչության դեմ պայքարի առաջին գլոբալ խորհրդարանական գագաթնաժողովին, ներկայացնելով ահաբեկչությունի ստուժածների իրավունքների ու կարիքների ուսումնասիրությունը։ Հայաստանի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա արտահերթ նիստի ընթացքում Հայաստան խմբակցությունը հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում կրկին առաջադրել էր Արթուր Ղազինյանի թեկնածությունը։ Իշխող կուսակցության падգամավորների դիրքորոշումն այս անգամ էլ չէր փոխվել։ Նա կրկին չընտրվեց, քանի որ ստացավ 4 կողմ և 7 դեմ ձայն։ Թե ինչու իշխանական падգամավորները դեմ քվեարկեցին Ղազինյանի թեկնածությանը, մի քանի հիմնավորումներ ունի։ Կենսագրությունը թափանցիկ չէ, որի պահվածքն էլ հարիր չէ այդ պաշտոնը զբաղեցնող մարդու համար, Անդրանիկ Քոչարյանը հավերը հիշեցրեց։ Հայաստան Դաշինքը ինքն էլ պետք է ընդառաջ գնա նաև այն ամբողջական տրամադրությունները, որը տիրում են նաև մեր հանձնաժողովում այս քննարկումների ընթացքում։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստան Դաշինքը ունի հնարավորություն այլ թեկնածու առաջարկելու, որտեղ այստեղ նկատեցիք, որ պարոն Ղազինյանի թեկնածության հետ կապված խնդիրներ կան։ Իմ համար կոնկրետ խնդիրը այս գրառումը։ Դա խոսում է այն մասին, որ պարոն Ղազինյանը այնուամենայնիվ երրաբլուրի արժեքը չի գիտակցում։ Չի գիտակցում պետության կառավարման մեջ սահմանադրական կարգի հետ կապված խնդիրները, որտեղ երրաբլուրում գտնվում է Հայաստանի Հանրապետության վարչապետը, որը ապօրինի չին տրված։ Ինքը խոնարհումով գտնվում է երրաբլուրում և բոլորս պետք է լինենք ընդեղ։ Մեկնաբանել սա որպես մարդասպանի այց իր զոհերի շիրիմին, կներեք, և նման տեսակետ ունեցող դասախոս իրավաբանական ֆակուլտետի, ինչպես պարոն Խաչատրյանը ասաց, բարձր գիտելիքներով իրավաբանի, ուրեմն մասին է խոսքը գնում։ Եվ ուզում եմ հիշեցնել նախկինում Սերյան Սարյանի հնչեցրած մի տեսակետ ևս։ Հիշում եք Արամանուկյան ինչ ասեց։ Դու այ Արամ ջան, դու ինտելիգենտ տղա, քաֆուր ախր քո համար չէր, այ ախպեր ջան։ Պարոն Ղազինյան, դու դասախոս տղա, շիշը քո համար չէր, շիշ մի շպրտի, դու շիշը բռնի, թե կուս քեզ խպեց։ Ճիշտ հասկացի, ընդունի այդ սխալը, որտև վաղը գնալու ես լսարան, Արթուր ջան, դու եմ ասում, որտև մենք իրար վաղուց ենք ճանաչում։ Ուսանողներից ներողություն խնդրի, ասա ես սխալվել եմ, ես շիշտի շպրտեի, ուղությունն էլ սխալ ես ասում, մեհեր ինչ կպներ, մեհերից հետո էլ կարար լիներ, ընդհանրապես ուղություն չկար, դու բոյով տղա էիր, այդ բոյի մեջ հիմա օդի պաշտպանվածությունից ես խոսում, հոսա Բայրակտար բռնող չենք։ Լոռու մարզի Լեռնապատ համայնքում առաջին անգամ տեղի ունեցել Կարեն Վարդանյանի անվան անոթաչու թռչող սարքերի օդանավակայանի բացումը։ Վարդանյանի անվան կրթական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Ավետիք Քերոբյանը լրագրողների հետ զրույցում հայտնել է, որ օդանավակայանը ստեղծվել է, որպեսզի ԱԹՍ-ների արտադրությամբ զբաղվող ընկերությունները հնարավորություն ունենան այստեղ իրականացնել փորձնական թռիչքներ, նաև ԱԹՍ-ների միջոցով արտակարգ իրավիճակներում կարողանան բարձրացնել փրկարարական միջոցառումների արդյունավետությունը։ Մենք այստեղ նախատեսում ենք բացի թռիչքողից ունենալ անոթաչ թռչող սարքերի շահագործման, դրանց վերանորոգման համար անհրաժեշտ և արեստանոցներ և ինչ-որ նույնիսկ որոշ տեսակի ենթակառուցվածքներ, և դա արվում է միայն մեկ նպատակով, որ մենք հասանելի դարձնենք այդ գործով զբաղվող ընկերություններին, խմբերին
իրենց թռիչքների համար անհրաժեշտ ցանկացած պայմաններ։ Ինչու ընտրեցիք հենց Լոռու մարզը եւ ինչու հենց Լեռնապատ համայնքը։ Մի քիչ դժվար է դրան այնպես ճիշտ բացատրություն տալ, բայց միտեղ պետք է ընտրեինք եւ երբ որ Կայան Վարդանյան անվան կրթական հիմնադրամը ստեղծվում էր, մենք որպես հիմնադրամի գործունեության հիմնական նպատակ վերցեցինք Կարենի թողած ժառանգությունը, այսինքն տեխնոլոգիական կրթությունը հասանելի դարձնել բոլորին, ապավել Հայաստանի ապակենտրոն զարգացումը եւ մարզերից որևէ մեկում մեկից պետք է սկսենք, որոշեցինք սկսել Լոռուց եւ Լեռնապատը լինելով այստեղ կա նաեւ Արմատ լաբորատորիա, Լեռնապատի վրա կանգնեց ընտրությունը ոչ վերջիններին նաև այն պատճառով, որ համայնքապետարանը ցանկություն էր հայտնել դրամադրել տարածք գյուղի չօգտագործվող տարածքներից, եւ ահա մենք գտնվում ենք այն տարածքում, որը որ հատկացվել է հենց օդակայանի կառուցման համար, օդակայանի աշխատանքի համար։ Ինչպես տեսնում եք, որոշ շինարարություն արդեն արվել է, մենք այստեղ ունենք բազմաթիվ եւ հեռու գնացող պլաններ։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի գեներալ-լեյտենանտ Արտակ Դավթյանը Ռուսաստանի Ալաբինո զորավարժարանում հետևել է միջազգային բանակային խաղեր 2021 մրցաշարի շրջանակում ընթացող տանկային բիաթլոն մրցույթի եզրափակիչ խաղին։ Լավագույն արդյունքը գրանցել է Ռուսաստանի զինված ուժերի թիմը, առաջինը հատելով հաղթական եզրագիծը։ Այնուհետև Արտակ Դավթյանը մերձ մոսկովյան պատրիոտ կենտրոնում ներկա է գտնվել բանակային միջազգային խաղեր 2021 մրցաշարի փակման հանդիսավոր արարողության։ Հայ զինվորականներն էլ Մոսկվայում մասնակցել են միջազգային բանակային խաղերին։ Մերձ Մոսկովյան Ալաբինոն խոսում է այս փոքրամարմին երիտասարդի մասին։ Վահե Համբարձումյանը դարձավ բանակային միջազգային խաղերի մշակութային դեմքն ու լավագույններից մեկը։ Տպավորվել է ռուս հանդիսատեսը բազմազգ ջուրին ու բարձր միավորներ շնորել մեր հայրենակցին՝ Վահեն առանձին անվանակարգերի գավաթակիրը։ Отдельно могу сказать про Ваге. Ցանկանում եմ Վահեին առանձնացնել նանսաս տարիներին պարզապես ելույթեր ունենում մասնակիցեր։ Այսօր արդեն հաղթողների շարքում է կանգնում, ձայնն իսկապես հզոր է։ Բեմից դուրս Վահեն ավելի զուսպ է, միտքը ձևակերպում է կարճ ու շտապում հաջորդ ելույթին։ Մաքսիմալ ուժերով ներկայացանք ու անկախ արդյունքներից գոհ ենք մեր ելույթներից։ Պարային փուլերում նույնպես հայ մասնակիցները ծափերի են արժանացել, կատարել են հայկական, ռուսական կատակ պարեր։ Ժյուրին էլ հետևել ու գերազանց գնահատականը նշանակել մեր արտիստներին։ Նոր հագուստներով ներկայացանք, նոր բեմադրություններով, 4 հոգին մասնակցում մրցույթին, այդպես էր կարգը, կային տարբեր կարգեր, բոլորը մասնակցել ենք, ինձ թվում է արժանի կերպով, փորձել ենք ներկայացնել մեր ուժերը մաքսիմալ չափով, բեմադրությունները մատուցել բեմական, նրանց տպավորությունը բավականին լավ էր, ես մտածում եմ, որ նրանք բավականին տպավորված են հայկական պարերից մեր առանձին, նաև ներկայացրել ենք ռուսական պարեր, ներկայացրել ենք նաև իրենց արվեստի, դրանից նրանք կրկնակի ոգևորված էին, եւ ես մեծ հպարտությամբ կարող եմ ասել, որ Հայաստանը այս տարի կարողացավ նույնպես պատվով ներկայացնել մեր երկիրը, եւ հուսով ենք, որ կլինի շարունակական եւ արդար այս զինվորական խաղերը։ Արդյունքները դրական են, մեր արժեդրած խնդիրները կատարեցինք, կարևորը լավ ելույթներ ենք ունեցել, արձագանքները պրոֆեսիոնալ ժյուրիի կողմից դրական էին, տպավորված էին բոլոր երկրները, մեծ ծանոթություններ, փորձի փոխանակություն ունեցանք եւ հուսանք մյուս տարիներին էլ ավելի լավ արդյունքներ կցուցաբերենք։ Բանակային միջազգային 7-րդ խաղերն ավարտվեցին, մասնակից 42 պետությունների 277 թիմեր, 5000-ից ավելի մասնակից 11 զորավարժանում պայքարեցին 34 մրցաձևում, որոնց հաղթողները հայտնի են։ Հայաստանն այս տարի նախորդների համեմատ ավելի համեստ կազմով էր մասնակցում, ավելի շատ դիտորդական մրցավարական առաքելությամբ էր զբաղված։ Հայկական պատվիրակությունը ընդհանուր առմամբ հետևում է համաբանակային խաղերի ամբողջ ընթացքին, ամեն օր ընդհանուր արդյունքները հավաքվում է խաղերի շտաբում եւ արդյունքները անհասկանալի այդ հարցերը քննարկվում է և որոշումներ են կայացում։
Մինչև այս խաղերի ավարտն արդեն քննարկվել են հաջորդ տարվա մրցույթները։ Հայաստանը 2022-ին կներկայանա խաղերի միանգամից մի քանի մրցույթի մեծ կազմով։ Արդեն կան առաջարկություններ, թե մեր կողմից, թե ընդունող կողմից։ Նայենք արդեն ոնց կստացվի։ Ամենայն դեպս մենք պատրաստ ենք։ Այս տարվա խաղերի արդյունքներով Ռուսաստանը մրցաձևերի ճնշող մեծամասնության առաջատար է։ Հայաստանը լավագույնն էր տանտիրոջ կարգավիճակում։ Հայկական մյուս թիմերը զբաղեցրել են պատվավոր հորիզոնականներ։ Խաղաղության մարտիկ, որում գրավել ենք առաջին պատվավոր տեղը, մշակույթի բանակ մրցույթում հասել ենք հաջողությունների, տակտիկական հրաձիկ մրցույթում 17 թմերից 10-րդ տեղը, Էլբրուսյան շրջանում մասնակցել ենք ոչ լրիվ կազմով, այսինքն ոչ մրցութային կազմով, և որպես դիտորդ մասնակցել ենք Վարպետ Զինագործ և Մերիդյան մրցաձևերին։ Բանակային միջազգային խաղերի ավարտին հյուրընկալող երկիրը պարգևատրում է մասնակից պետությունների ներկայացուցիչներին։ Հայկական պատվիրակության ղեկավարն ու սպաները նույնպես արժանանում են մեդալների և խորհրդանշական նվերների։ Հայ-ռուսական բարեկամությունն ամրապնդելու, բանակային խաղերին մեծապես աջակցելու և ներդրած ավանդի համար։ Արցախի հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը Մարտունու շրջանի Բերդաշեն և Աշան համայնքներ կատարած այցելության ընթացքում հանդիպել է 2020 թվականին Արցախի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմում զոհվածների հարազատներին, նրանց հանձնելով նահատակների պետական բարձր պարգևները։ Մեր հերոս տղաների սխրանքի շնորհիվ է, որ կարողացանք փրկել հայրենիքի մի մասը, և այսօր հնարավորություն ունենք ապրելու և արարելու հայրենի հողում, ուստի մենք պարտավոր ենք շնացնել այն և արժանապատիվ ապագա կառուցել գալիք սերունդների համար, նրանց դաստիարակելով հայրենասիրական ոգով, ասել է Արայիկ Հարությունյանը։ Երկրի ղեկավարն իր խորին երախտագիտությունն է հայտնել ներկաներին և վստահեցրել, որ պետությունը մշտապես գտնվելու է հայրենիքին, իրենց կյանքը նվիրաբերած մարտիկների, ընտանիքների կողքին։ Տավուշում մեծ ծավալով շարունակվում են ճանապարհաշինարարական աշխատանքները։ Աճարկուտ համայնքից Կիրանցի Վանք տանող ճանապարհի 7 կիլոմետր երկարությամբ հատվածն արդեն անցանելի է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանն այցելել է Աճարկուտ համայնք, տեղում ծանոթացել կատարվող աշխատանքներին։ Ի դեպ, Տավուշում գտնվող զբոսաշրջային նշանակություն ունեցող այդ ճանապարհը երբեք վերանորոգված չի եղել։ Նման ծավալի աշխատանքներ իրականացվում են առաջին անգամ։ Ռուսաստանում դաշնային ծառայության աշխատակիցները ձերբակալել են Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման անդամների, որոնք Ինգուշեթիայի հանրապետությունում նախապատրաստելիս են եղել ահաբեկություններ։ Ձերբակալվածները 4 են։ Նրանց համացանցի միջոցով կապեր են հաստատել Իսլամական պետության անդամների հետ, նպատակ ունենալով համակարգել ահաբեկչական հանցագործությունների իրականացումը, այդ թվում իրավապահ մարմինների աշխատակիցների վրա հարձակումներ իրականացնել ինքնաշեն պատույցիկ սարքերի և սառը զենքի օգտագործմամբ։ Նաև ահաբեկչական գաղափարախոսության քարոշչություն իրականացրել Ռուսաստանի քաղաքացիների շրջանում։ Միջազգային մյուս լուրերը ամփոփ տեսաշարով։ Փանչերի մոջահետները հերքել են նահանգի գրավման մասին թալիբների հայտարարությունը։ Նրանք նշել են պայքարը շարունակելու իրենց մտադրության մասին և հավելել, որ դիմադրության ճակատի ուժերը ներկա են բոլոր ռազմավարական դիրքերում, հովտի ամբողջ երկայնքով։ Մինչև այդ թալիբան արմատական շարժման ներկայացուցիչը հայտնել էր, որ Փանչեր նահանգն ամբողջությամբ անցել է թալիբների վերահսկողության տակ։ Այս պահին Փանչերը միակ նահանգն է, որը թալիբների վերահսկողության տակ չէ։ Մեծ Բրիտանիայի 7 ուժի հատուկ ծառայության մոտ 20 անդամ ստիպված է եղել հարյուրավոր կիլոմետրեր անցնել Աֆղանստանից հեռանալու համար։ Այնտեղ գաղտնի առաքելություն իրականացնող բրիտանական ուժերին զգուշացրել էին, որ որևէ ուղղաթիռ չի կարողանա տարհանել նրանց երկրից։ Ուստի նրանք Քաբուլ հասնելուն պես քողարկվել են փարաճաներով և գործող ստուգման անցակետներ նախոճնդոտ անցել։
Washingtonum հրաձգության հետևանքով 3 մարդ է զոհվել, եւս 3-ը տարբեր աստիճանի վնասվածքներ ստացել։ Հաղորդվում է, որ դեպքը տեղի է ունեցել քաղաքի հյուսիսարևմուտքում։ Անհայտ անձանց խումբը դուրս է եկել ավտոմեքենայից ու կրակ բացել մոտակայքում եղած մարդկանց ուղությամբ։ Քաղաքային իշխանությունը դեպքի բացահայտման նոժանդակողին 75,000 դոլար է խոստացել։ Անհայտ անձն Ուկրաինայի անվտանգության ծառայությանը հայտնել է, նախագահ Վլադիմիր Զելենսկու նկատմամբ հնարավոր մահափորձի ու Գերագույն Ռադայի շենքի վրա հնարավոր հարձակման մասին։ Նշվում է, որ տղամարդը հավանաբար տառապել է հոգեկան հիվանդությամբ եւ ամենայն հավանականությամբ անտուն է։ Այժմ զանգահարողի գտնվելու վայրն անհայտ է, ոստիկանությունը հետաքննություն է անցկացնում։ Գվինեայում պետական հեղաշրջման փորձի հեղինակ, Աբստամբների ղեկավար Մամադի Դումբոյան հայտարարել է, որ ձերբակալված նախագահ Ալֆա Կոնդեին ոչ մի վտանգ չի սպառնում եւ վերջինը գտնվում է անվտանգ վայրում։ Նրա խոսքով զինվորականները չեն ցանկանում խաղալ իշխանության հետ։ ԱՄՆ պետ դեպն էլ կոչ է արել կողմերին զերծ մնալ բռնությունից եւ սահմանադրությանը հակասող գործողություններից։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը եւս դատապարտել է Գվինեայում իշխանության զավթումը եւ կոչ է արել անհապաղ ազատ արձակել այդ երկրի նախագահին։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության որակավորման Բրազիլիա-Արգենտինա հանդիպումը 4-րդ րոպեին ընդհատվել է եւ չի շարունակվել, քանի որ Բրազիլիայի կառավարությունը թույլ չի տվել շարունակել խաղը։ Խաղի մեկնարկից 4 րոպե անց դաշտ են ներխուժել Բրազիլիայի առողջության վերահսկողության ազգային գործակալության եւ ոստիկանության աշխատակիցներ, ինչից հետո Արգենտինայի հավաքականի ֆուտբոլիստները լքել են դաշտը։ Նշվում է, որ Բրազիլիայի սահմանը որոշ ֆուտբոլիստներ հատել են օրենքի խախտմամբ։ Ավարտվել է կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 23-րդ միջոցառումը, որի նպատակն էր օժանդակել կորոնավիրուսի տարածման հետևանքով զբոսաշրջությանն առնչվող առանձին ոլորտներում Հայաստանի տնտեսվարողների մոտ առաջացած դժվարությունների հետևանքով ստեղծված իրավիճակում գործունեության շարունակականությունը եւ աշխատատեղերի պահպանումը։ Ծրագրով 1421 տնտեսվարող սուբյեկտների տրամադրվել է մոտ 6 միլիարդ դրամի աջակցություն։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Սեպտեմբերի 6-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 245,264 դեպք, որոնցից 229,559 առողջացած, 4,924-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 9,617 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1,577,162 թեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 4,307 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 239 նոր դեպք, ունենք 446 առողջացած, 13 մահվան դեպք։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը մրցակցի հարկի տակ խոշոր հաշվով զիջեց Գերմանիայի հավաքականին։ Աշխարհի առաջնության որակավորման փուլի շրջանակներում կայացած խաղում Հայաստանի ազգային հավաքականը զիջեց 6-0 հաշվով։ Հայաստանի հավաքականն այս պարտությունից հետո մնաց 10 միավորով եւ զբաղեցնում է G խմբի մրցաշարային աղյուսակի երկրորդ հորիզոնականը։ 12 միավորով աղյուսակը գլխավորում է Գերմանիայի հավաքականը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը խաղից հետո կայացած Ասուլիսի ընթացքում ընդգծել է, որ խաղի արդյունքն ամեն ինչ ասում է, ամեն ինչի մասին նաև վկայում է։ Նա նշել է, որ Գերմանիայի հավաքականը շատ մեծ առավելություն ուներ եւ մեր թիմը չկարողացավ ցուցադրել իր կարողությունները։ Կապարոսը նաև ավելացրել է. Օրինակ առաջին խաղակեսում մենք ոչ մի խախտում չարեցինք։ Նման որակյալ թիմերի դեմ, որոնք այդքան արագ են, այդքան բարձր տեխնիկա ունեն, այսպես է կատարվում ամեն ինչ։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունն, իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք մեր հիմնական թողարկմանը առայժմ։